Լրատվական ռադիոյ եթերում ցուկ դիտում կամ լսում եք ռադիո առողջարանը բարև ձեզ ես Տաթև Արաքելյանն եմ այս հաղորդման ընթացքում հյուրընկալել եմ բժիշկ օртоդոնտ Լիլի Տավակյանին շնորհակալ եմ շատ որ եստեղ եք սակայն միինչև մեր զրույցին անցնելը ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստան 50 կոտորակ 3 հասցեում Գորձոգ Վիկտորիա գերազգության սրահին տեղեկացնեմ նաև որ սրահի հետ կապ հաստատելու համար կործում ե 093 25 37 47 հեռախոսահամարը Բոլոր մասնագետները միաբերան ասում են, որ հաջողության գրավականը, ո՞ւ պացիենտ, բժիշկ, փոխհարաբերություններն են ու վստահությունն է։ Հետևաբար թե ինչքան լավը կլինի արդյունքը, ակահված է թե որքանով է ոպացենտը վստահում իր բժշկին, հա? Եվ այս համատեքստում, եթե նայենք նայավոր օртоդոնտի հետ աշխատանքը 1 կամ 2 հանդիպում չի իրենից ենթադրում եւ բավական երկար ժամկետ, հա, աշխատանք է, խնդրում եմ ասեք, թե ընդհանուր առմամբ այս հարաբերությունները լավագույնս, հա, ձևավորելու համար ինչ է պետք։ Նախ ուզում եմ ես ինքս շնորհակալություն նոր հայտնել հրավերի համար։ Շնորհակալ եմ շատ, ուրախ եմ, որ նորից ձեր աղավարում եմ եւ փորձեմ պատասխանել ձեր հարցին։ Այո, դուք իրավացի եք։ Մեծ հետ ա, աշխատանքը բավականին երկար է տևում համեմատած միուս ասպեկտների հետ, հա՞ ստոմատոլոգիայում։ Եվ ես կարծում եմ, որ առաջին իսկ պահից, հանդիպման առաջին իսկ կետից պետք է այս վստահության ցաշտը ստեղծել։

բանալի կետերից մեկը հենց պատանիների հետ ունեցած կոնտակտն է, որ պետք է իսկս բան է, շատ ջերմ ու շփականիշտ, այո, դրական լինի, որ երբ որ քեզ լքեն դուրս կան կաբինետից, իրենք, իրենք իրենց ներսում արդեն այդ որոշումն ունենան, որ եթե նույնիսկ ուրիշ տեղ կա ավելի լավ բժիշկ, ոչ, ես ուզում եմ բժշկեմ, հենց այ իրա մոտ։ Եվ շատ հաճախ տենց վերադառնում են։ Այսինքն այդ հոկեբանական ֆակտորը շատ կարևոր է ձեր ու <Lun> ն անհատական կոնտակտ, հա, որովհետեւ երբոր պատանին գալիս է ու խնդիր ունի, ինքը չի գալիս հիմնականում էս դիմում են ավելի շատ հոկեբանական էսթետիկ, հա, այսինքն շտկումների համար, ոչ ավելի ֆունկցիոնալ Ահա ոչ ավելի առողջական, իհարկե դա էլ է լինում որպես առաջնային պլանային խնդիր, բայց մեծամասնությունը դիմում է էսթետիկ նկատառումներով։ Եվ երբ մարդ ունի էսթետիկ խնդիր, իրեն ավելի շատ հուզում են հենց այդ հոգեբանական ֆակտորները, ու երբ դուք երանում ես իր հետ, դու հասկանում ես իր խնդիրը, և երբ խոսում ես իր հետ, ինքը մի խոսքով ցենց ինչ-որ մի հատ ներքին կապ աստեղծվում, ո կողև ապացենտի միջև և դա շատ ճար գնահատվում։ Դա ավելի <դդդ> <մարձրա, դդ> շատ է հավatքը եւ ամենակարևորը շատերն այն հավ գալիս են տենտոֆոբիա կոչվածով։ Ոճում են պետք է հասնենք նրան, որ ֆոբիան կոտրվի, այլ նա պիտի հասնենք նրան, որ յուրաքանչյուր բժշկի դիմելու օրը լինի, ինչպես հայտնի ֆիլմում են ասում, տոն։ Հա, հետեւաբար շատ սիրով հերթական անկերոջս այդ հանդիպման այսպես դրամատերվացությամբ լինել բժշկի մոտ։ Ես շատպես է լինում է Տաթևյան կը նারেկ որ ընդհատեցի ես ժամանակ առ ժամանակ ոնց որ այդ գիծը ստուգելու համար այսպես ասած նման հարցեր տալիս եմ, ցիով եկ գալիս թե ճարտավորված եք գալիս ու բոլոր նուրախությամ ոնց որ հիմնական մասը շատ մեծ ցիով պատասխանում են, որ այո, շատ հաճելի է։ Սա էլ տալիս է, չէ՞, արդյունքը։ Այո։ Ավելի լավ արդյունքը։ Այո, միան նշանակ, որովհետեւ երբ սիրում են, իրենք վստ아ում են։ Իսկ այդ դաշտը միան նշանակ է օգնում իրենց աշխատում որովհետև այդպես զիլովարված ցանկացած բան լավ է ստացվում այո չգիտեմ մի տեսակ գախտնիկ կա ը վստահության ֆոնի վրա, սիրոֆոնի վրա աշխատելուց արդյունքը միանշանակ լավն է լինում։ Իսկ ներքին զգացողությունները միշտ փոխածվում են բժշկին, երբ ո՛չ պացիենտը գրեսլոյին նստած, ինքը քեզ չի վստահում, դա երբեմն մենք բախվում ենք նման իրականության հետ, ցավոք սրտի։ կարող է մի փոքր բան այնքան ցանրանա, ասենց Ասում եք, թե թեև ընթացք չէ, երբեմն ասում են ցաներ ընթացք, եւ սա ոչ կապ չունի, թե որքանով է խնդիրը բարթացած կամ խնդիրը ավելի այսպես խնդրահարութիゃ։ Մեր բոլոր աձելոսողներին ուսում տեղեկացնել, որ լուսավոր հանդիպման ու զրույցի համար եւ բժիշկան համար կարող եք զանգահարել 095 77 72 32՝ ստանալ համապատասխան հարցերի պատասխանն ու ապա իսկ դիմել ձեզ հարմար օրն ու ժամը։ Բացի паցիենտը ծեր աշխատանք ու բիսին է որ դուք ոչ ոք մեն բաց են տտեկ հա հենց կոնկրետ <GO av> շփում դուք շփվում եք նաև ընտանիքի անդամների մասնավորապես մայրիկի հետ հա որտեղ ձեզ հիմնական դիմմենան չափահասներ երեխաներ պատանիներ ու գալիս են <fácil> մայրիկի օգեկցությամբ իսկ մենք շատ լավ գիտենք որ այə մայրիկները շատ ավելի ծանր են ամեն ինչին, հա, նայում ու իրենց այդ աշխատելը ավելի դժվար է լինում, հա։ Ոնց է կса կարողանում շրջանցել։ Շատ լավ կետի անդրադարձա, իմիջայլոց դա բավականին մեծ խնդիր է։ Որովհետեւ մենք գիտենք, որ օртоդոնտիան դա միայն բրեկետ համակարգ չի, հա, իրենից ներկայացնում նաև մեջ ներառում է բազմաֆունկցիոնալ բավականին մեծ տեսականի, ոնց որ սարկերի, որոնք որ համակցվում է բրեկետ համակարգի հետ եթե եւ երբ փոքրիկ փոքրիկներին հա այսինքն ու մինչեւ 11-12 տարեկան երեխաներին է խոսքը վերաբերում երբ մենք համակցում ենք որոշ սարքեր ներբերանային որ որի կրելու ժամանակ ծամողական ֆունկցիան հնարավոր է մի ընդհացք խանգարվի խոսակցական ֆունկցիան խանգարվի բախում է լինում շատ մեծ մամաները շատ ստրես են տանում ու ոնց որ մենք էս այդ բունում արդեն կրկնակի աշխատանք ենք տանում ծնողի հոգեբանության հետ բալիկներն ավելի adekvat են մտնում այդ process-ի մեջ։ իրենք ուրախությամբ իրենց համար կարևորը թեգոս այդ թիթերի վրա երկու հատ սրտիկ անենք, չի գիտեմ, աստղիկ նկարենք, իրենց ուրազ ուզած երանգավորում լինի, այսինքն паցիենտի հետ ավելի հեշտ ենք լեզու գտնում, այսպես ասած, հա։ Այդ բանակների հացնող հետ երբեմն པ་ ոնց գլինի ինչպես դպրոց կա հաճախի ո՞ ինչ մեխ կա ու ինձ համար խնդիր է երբ դա այդ ամբողջ զրույցը լինում է երեխայի Երխայ. ներկայությամբ mm -hmm. ես գտնում եմ որ այդ կետում այդ կետում մի քիչ աղգրագետ են վարվում ասինքն եթե նույնիսկ դա հնարավոր է խնդիր առաջացնել երբեք չի կարելի երեխայի ներկայությամբ անդրադառնալ վրա փոթեն վախեր կարող են առաջանալ կոմպլեքսներ, որը ավելի դժվար կլինի հաղթահարել, հա։ Դրա համար իմ խորհուրդը եւ ուղերձն եմ բոլոր ցնողներին, որ նման հարցերը գոնե երախայից զատ քնարկվի կամ առհասարակ փորձեն ավելի առողջ մոտենալ նման բաներին, որովհետեւ ամեն ինչ արվում է օգտ իրենց երախայի եւ իրենց երախայի իսկ առողջության համար է դա։ Ա, հաշվի առնելով այն փաստը, որ այս շրջանում անվանդ վերջին մեկ տարվա ընթացքում մեր երկրում շատ են նաև այսպես ներգաղթյալները, հա։ Չգիտեմ, mm -hmm. ça լավ է թե՞, ça հաճի մյուս կողմն է, ամեն դեպքում ավելի շատ են։ Եվ եթե մի քանի տարի առաջ մենք խոսում էինք բժշկական ቱրիզմի ու մասնավորապես հաստատոլոգիայի mm -hmm. ոլորտում, եւ մեկ անգամ չի որ բարձրացան այն, թե որքան շատ պահանջված են, հա, մեր մասնագետները, դրսում ոչ միայն հայերի, այլ առասարակ աշխարհցիների համար, այս վերջին մեկտարում երևույթը ավելի ակնառու է եւ ավելի շատ ենք հանդիպում սրան։ Որքանով է ձեր պրակտիկան եւս հաստատում իմ ասածը եւ արդյոք դրսի եւ հայերի եւ ատասամացի մեր ոցենտների ու մեր հայկական, հայ, այսպես, ոցենտների հոգեբանությունը մտեցումները տարբերվում են իրերից իրարից։ Ահա ես սիրով կպատասխանեմ ձեր հարցին։ Վերջի 1 տարում կապված Ռուսաստանի Դաշնության քաղաքական իրավիճակների հետ, այո, մենք ունենք շատ ներգաղթյալներ եւ շատ հաճախ մեր երկիրը ոնց որ դառնում է երկրորդ երկիր, հա, միջանկյալ երկիր, որ գալիս են Հայաստան, Հայաստանից գնում են, հա, ինչ որ երրորդ երկիր։ Այս տրանզիտի միջ օն պայման բոլորը անպայման դիմում են ստոմատոլոգի, որովհետև մանավアントրուստանի դաշնությունը, որտեղ մենք ավելի հաճախ իրենց հետ ենք, հա, շփվում, շատ լի բավականին բարձր մակարդակով աներկայացված հայաստանի բժշկությունը եւ գրեթե ամենաշխատանքային օր այս ընդ մենք ընդունում ենք ռուսաստանի ի տարշնությունից եկած ծանրաց պացիենտների, որոնք որ փաստում են դրա մասին եւ ինձ համար օրինակ դա շատ գնահատելի է պարտավորեցնող։ Պարտավորեցնող է ինչ խոսքը։ Մենք միանշանակ մեր աշխատանքը բարձրակարգ փորձում ենք անել բոլորի, բոլորի, հա, թե եւ հայերի եւ արտասահմանցիների համար, բայց դա շատ ողքեվորող է, երբ դրսի իստը հոսում է մեր բարձրակարգ բժշկության մասին, մասնավորապես դամատոլոգիայի եւ գիտեք մի հատ թել կա որ ես նկատել եմ, այստեղ հիմնականում լինում են ինտելեկտով բարձր խավքա, հա, այսինքն IT ոլորտի մասնագետներն են հիմնականում, հա, որ մենք հանդիպում են արտասահմանի հետ աշխատող կոնտինգենտը, որը շատ լավ տեղեկացված է, շատ խելացի են եւ გიտենի չեն ուզում, գիտեն ինչ են ուզում եւ երբ դու բավարարում ես իրենց պահանջները, իսկ մենք իսկապես բավարարում ենք, դուք չեք պատկերացնի ինչ շնորհակալ հոգի ունեն։ Բոլորը շատ բարձր գողնակությամբ այսինքն խոնարվելով գնում են։ Եվ ես գտնում եմ, որ այստեղ մի ոչ միայն մեր բարձրակարգ սպասարկումն է, որ իրենց գրավում է, այլ նաև մեր մշակութային առանձնահատկությունը մենք սիրով ենք անում մեր գործը։ Մարքային գործոնը շատ-շատ կարևոր է։ Իրանք այսինքն սա է այսինքն օֆիցիալ շատ, հա, նման վարմունքի են ավելի շատ սովոր իրենց երկիրը, երկիրն ինչ որ որ թելադրում է։ Մեզ մոտ լավ է պատկեր է մենք եւ սիրում ենք եւ սիրով ենք անում եւ լավ ենք անում եւ մենք ունենում ենք շատ հաջողություններ ճերմությունը դիտեք իրենք ինչքան են գնահատում եւ ինչքան ունեն կարիքը դրա ես օրինակ ը զուսում եմ ասել որ ես նույնիսկ պացիենտ ունեմ որ մեկնելին Գերմանիա եւ պատրաստ են ամեն ամիս երկու ամիսը մեկ Գերմանիայից գան Երևան իրենց հերթական այցին եւ նորից գնան Մենք նման են ոգեւորներել ենք ունենում, այսինքն ենք անքան են կապվում եւ անքան են վստահում։ Իռռռ բացիկ אפելը նաև արդյունքից որքան գոհ են արդյունքից միանշանակ այո եթե արդյունքից գոհ չլինեն երբեք չեն գա որովհետև իրենք այն է մտածողությունն ունեն որ որքան էլ գեղեցիկ շփտանք որքան էլ հաճելի խոսքեր ասենք որքան էլ այս հանդեպ ջերմ ու հյուրակալ ու հյուրասեր լինենք միևնույն է իրենք չորթ հվել գնահատող մարտիկ են այսքան ունեմ արդյունք ինձ բավարարում է արդյունքը հետեւաբար ես նորից եմ գալիս որովհետև կան նաև հարագից այդ բոլոր առավել լությունների եւս։ Եթե ել չխոսենք նաեւ դրսի, մասնավորապես հենց Ռուսաստանի եւ չեմ խոսում Եվրոպայի, հա, ու Հայաստանում մատուցվող ծառայությունների արժեքները։ Սրանք եւս անհամեմատելի են։ Բավականին մեծ տարբերություն կա եւ իրենք հենց դրա մասին խոստում են, որ այստեղ ոչ միայն ամենից շատ լավը նաեւ բավականին մատչելի է։ Elinci Chegan Elinci Chegana ya Yevs mek ankam hishetsnam 095 77 72 32 herakhosahmari masin որքան էլ հաճելի իհարկե դասից ունենալ ո՞վ պացիենտներ, միևնույն ժամանակ նաև որոշակի տեխնիկական դժվարությունների առաջ եկանք ու և պացիենտը եւ մասնագետը, հա, այնքանով որ կա նաև հեռavorության հարց։ Ու նաև քան որ խաուտումս սկզում արդեն իսկ փաստեցինք, որ ձեր հետ աշխատանքը երկարաժամկետ է եւ ոչ բոլորն են որ կարող են Գերմանիայից 2.1 գալու գնալ, ապա ինչպես է կազմակերպում նաեւ այս հեռavorության վրա բուժման ամբողջ ընթացքը։ Ամենք ունենք orthodontian-ոչ են, բոլոր կլինիկական դեպքերին է դա վերաբերվում, բայց մենք ունենում ենք կլինիկական դեպքեր, երբ առաջարկվող բրեկետների տեսակից կախված, հա, ինքնակապվող, ինքնակարգավորվող բրեկետներով հնարավոր է լինում այսերը կազմակերպել մի քանի ամիսը 1, հա, 4 ամիսը 1, 5 ամիսը 1, և դա բավականին լավ ալտերնատիվ մեթոդ է տերսի պացիենտների համար առաջարկումի անշանակ գնում է այդ ուղությամբ չենք fixում ստանդարտ ռեգետները fixում ենք առաջարկում ենք ինքնակապվողը որը գնային գամայով մի քիչ բարձր արժեք ունի բայց միանշանակ արդարացված է աշխատելով այս երիքանակի կրճատ կթվի կրճատումը եւ էֆեկտիվությունը որը միանշանակ բարձր է երբեմն այսպես վիդիո քոլերով կարգավորումները լինում է նույնիսկ դ Enta стоматоլոգյան հասավ online-ի փաստորեն դա յո, մանիպուլյացիաները իրենք չեն կարող անել բայց հետեւել հնարավոր է а և, և, եւ շատ թողով մեծ աց պացիենտներ ունենք, որ և, ա, ապրում են Ռուսաստանի Դաշնությունում, Էմիրատներում ամենպես գալիս գնում են։ Դա իհարկե կապված է ֆինանսական հնարավորությունների հետ, որը ոչ բոլորը կարող են իրենց թույլ տալ։ Շատ հաճախ լինում են դեպքեր, երբ գալիս են օղակի ֆիքսում ենք հետագայում արտասահմանում շարունակելու նպատակով, եւ Փարքաստան Հայաստանի Հանրապետությունը ունի հնարավորություն ֆիքսելու միջազգային ճանաչում ունեցող, հա, բրեկետի համակերպաները, որը որ, որ ամբողջ աշխարհում հայտնի եւ ինքը խնդիր չի ունենում ոչ շուկայում այսինքն մոսկվա գլինի գերմանիան գլինի ամերիկայի միացյալ նահանգներ գլինի այնտեսականին ինչ որ առաջարկվում է այստեղ դրանք միջազգային ստանդարտներով այո լավագույններից են եւ մենք աշխատում ենք հենց լավագույներով դրա համար ոնց որ այդ է պատճառը որ հագիստ հագիստ խղճով fix-ում ճանապարում են գու գիտենք որ դժգոհություն չիրենք երբեք Երբեք չլինում, հակառակ օձիվները գալիս են միշտ շատ լավ, ինչ լավ, ճիշտ ֆիքսացիա է կարել Եվանի և այլն, իրենք պացիենտներն են փաստում։ Ա... Իսկ սա լավագույն դեհատականն է, երբ այդ մասին բարձրաձանում է ո՞վ պացիենտը։ Այո։ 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 Այո, մենք գիտենք, որ օртоդոন্টիկ բժշկական օգնությունից օգտվելը նաև անհարմարություններ կարող է ստեղծել եւ սա նորմալ է, որը դով <coughs> ցանկացած լավ բանի համար պետք է ինչ-որ ժամանակ վճարել, հա, եւ վճարել սա միայն ֆինանսական չի ընդհանրում։ Որպեսի մենք ռադիոլուսողները նաև այսպես միֆերով հարուստ ու միֆերով հարստացված urchացված չպատկերացնեն այնինչ մասին մենք խոսում ենք, ոսում են մի փոքր բարձրաձայնիկ, մի փոքր նաև այսպես փակագծերը, հա, բաց Հիմնականում միջինում որքան է տեւում այդ բուժօգնությունը շատ եմ գիտեմ որ տարբեր դեպքեր անհատական մոտեցում եւ այլն սահաշվի առնելով ամեն դեպքում միջինում որքան է տեւում այս ամբողջ բուժման ընթացքը եւ ինչ բարբերականությամբ է բժշկի հետ կոնտակտը Դա խոսեմ որ անհարմարությունը հարաբերական է շատ շատ որովհետեւ հիմնականում մեծ տոկոս դեպքերում դա լինում է առաջի մի երկու շաբաթը Ա, ցավային տեսակետից անհարմարություն գրեթե չկա։ Իռռ, Մի քանի օր առաջի, մի քանի օր է ֆիքսելուց ոնց որ բժիշկն սկզբից դա լինում է եւ անցնում է։ Եվ երկրորդ մարթու վերանի խորոչը շատ արագ է հալмарվում։ Մարտ արարած առհասարակ շատ արագ առ, է հալмарվում ընտելանում, հա, որոշակի փոփոխությունների եւ մանավանդ պատանիների դեպքում իրենք նույնիսկ չանել ուզում հանեն այսինքն հանցավորում են ակտուալե տրենդայինը չգիտեմ որ ասենց գալիս է էթանելու երջանիկ պահը կլինի մի քիչ էլ մնա նման դեպքերել են դինում շատ ընդհանուր առմամբ ոժումը տեվում է 1.5-ից 2.5 տարի, սա minIndex intervall-em ասում, հա հեշտ կլինիկական ընթացքը ոչ էլ բարդություններից կախված կարող է 3-4 տարի էլ տևել, բայց minchin type-ը դա 2 տարին է երևի ես պես մի թիվ որ նշեմ on բայց ելի եմ կերգնում այդ երկու տարին այնպես չի որ տարապում են իրենք չեն տարապում ինչպես որ բոլորին թվում է չէ տեղ, դա, դա այդպես չի լինում ֆիксаցիան ընդհանրապես անց հավ է այսինքն կլինիկայում կատարվելիք բոլոր մանիպուլյացիաները գրեթե անց հավ են անց հավ են հեշտ են ասենք ծավազարկում էլ չի կատարվում ընդհանրապես ոճ Ոչ, բացարձակ։ Մի տեսակ չեն падկերացնում։ Չեն падկերացնում օրինակ հեռացումներից հետո այդ դատարկ ճեղքերի փակվող process-ը, չեն падկերացնում ճծկտած ատամի դուրսբերման process-ը փուլային ոնց է դա կատարվում։ Դա իսկապես ուրիշ աշխարհ է, որտեղ որ, որ իրենց համար սենց անվտանգությունները միշտ վախերով են, չէ՞ հարուսլենում։ Բայց հետո ընթացիկ էտապային երբ անցնում են այդ process-ների միջով Իրանք էլ սենց զարմացած, ուրախությամբ հեշտ են Հաճելի զարմանում։ Այո։ Իսկ բար վերականությունը որքան ժամանակ եք անել լինում բժշկի մոտ դա ավելի շատ կախված է նորից պետք է անդրադառնամ բրեկետների տեսակներին, ե, երբ աշխատում ենք ստանդարտ տեխնիկայով, ամսվա մեջ 1 այց է լինում։ Հնարավոր է այնպես փոքր լինի, որ կարիքը լինի երկու շաբաթը 1 այցերի, երկու-երեք շաբաթը 1 այցերի, հա։ այց Սամալի գերույշի ինքնակապվող, ինքնակարգավորվող տեսակի դեպքում երկու-երեք ամիսը 1 է լինում այցերը, էլայներների հետ աշխատելուց նույնպես Հանียม սեմ եկելին ու որովհետև ça ոնց որ նորագույն տեխնոլոգիա է հա orthodontiայում երբ էսթետիկ կապաներով է բուժումներն արվում ին և այսերը ավելի հազվադեպ են լինում այսինքն այն ստանդարտ կարծիքը որ orthodonti-ի հետ աշխատելը orthodonti-ի վերահսկողությամբ բուժվելը տանջալից է, երկար ժամկետ է, մաշող է, ցավոտ է, անհարմար է դուք 1-2 նախադասությամբ ամբողջությամբ այսպես քանդեցիկ հա այդ միֆը Ա ինչ որ առումով այո բայց չեմ կարող նաև չփաստել, որ լինում է շատ փոքր տոկոս ոց պացիենտներ, եւ դա հիմնականում լինում է մի քիչ մեծ տարիքի պացիենտների դեպքում, այսինքն այդ տիվը, երեւի 25-ից հետո, հա, 30-35 տարեկանոն, որ ուզում են որոշակի ուղումներ կատարել, էսթետիկ, այ իրենք են անհամբեր լինում, այ իրենց համար դժվար է լինում, ցանձրանում են։ Պատանիների դեպքում դա այդպես չի լինում այենք իրենց մոտ միանշանակ լերի վուշ պատկեր է այսքը մեր տարիքի հա կոնտինգենտի մոտ մի փոքր դա ցավոք սրտի պետք է փաստեմ որ <laughs> կան նման պատկեր իրենք ուզում են արագ լինի և, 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 եւ ես ես վերջերս ը կոնֆերանսիա եմ մասնակցում որտեղ որ ոնց որ ընտրում էին թե կոս մի քիչ մի քիչ թերի ինչ որ առումով բայց արագ լինի արագ լինի, որ ո՞ր պացիենտներին, որ չտանջենք այդ պացիենտներին, որ հեշտ տանցնեն մարթիքի այդ process-ների միջով։ Իհարկե, էստեղ էլ ուրիշ հակասություն է լինում։ Այն բժիշկները, ովքեր որ ընտրում են այդ արագ տարբերակները, նման բժիշկների համար ամենակարևորը մարթու էսթետիկան է, դեմքը դեհից ինչ է ստանում։ Մեր հասարակությունը մի քիչ պատրաստ չի մենակ դեմքով çapելու աշխատանքի vorakը։ Մենք մանավանդ երբ վճարում են ու իրենք քիչ չեն վճարում, իրենք ուզում են նույնիսկ ամենաencherevançող ատամի թեկությունը ճիշտ լինի։ Պահանջները ամեն մի դետալի հետ կապված շատ բարձր է։ Եվ ինքնաբերաբար դա ժամանակ է խլում։ Այսինքն, չես կարող շատ արագ անել, որ չտանջես, բայց համել ノ, Բինի, հեշտ է լինի, այո, հեշտ լինի, արա, կուզենց իդիալական այդ նա նա շարքը տաս իրեն։ Դե գուցե բժշկությունը հասնի դրան, էլ հասնի, որ շատ կարճ առմանակահատվածում շատ բարդ հարցերի լույսum տալուն։ Հուսանք, բայց ես այդտեղ հասկանում եմ ես zerzrուցից, zerxosքից, որ ամեն դեպքում մենք նորից գալիս ենք հաղորդման սկզբին, հա, թե ինչքանով մաշող կլինի ամբողջ ընթացքը, ինչքանով արցունավետ կլինի եւ լավը կլինի վերջնական արցունքը, կախված է թե ինչ դիրքով աշմապբ եւ ինչ դրամադրվածությամբ են սկսել ամբողջ խոսումը։ Միանշանակ։ Եվ վստահության դաշտը ինչ սանդղակով է գնում։ Եթե մինչեւ վերջ հավատում եւ վստ아ում են, իդեալական էլի։ Այո, խնդիր չի լինում։ Շատ է։ Շատ լավ, շնորհակալ եմ անչափ զրույցի համար, ներկայության համար։ Բավականին լուսավոր զրույց ունեցանք բարձ բոլոր ու բացարձակի մասով, հա, այնքանով, որ ծցտվեցինք, ամեն դեպքում փորձեցինք ցույց տալ, որ orthodont մասնագետը վախենալու չէ եւ նրա մոտ գնալուց միշտ է որ պետք է մտածենք անհարմարությունների մասին։ Իվերջո պետք է մտածենք, որ մենք աշխատելով, հա, orthodont-ի հետ, վերջում ունենալու ենք իսկապես գեղեցիկ շբիթ ու նաեւ առողջ շբիթ։ Սա շատ կարեւոր է եւս seller radiologona radiotitogner zes yevs mek ankam hishetsnam vor hyrunkalel ei bzhish korthodont Lilita Avakhyanin um hetkapastatelu hamar gortsum e 095 77 72 32 herakhusah hamare yevs mek ankam hishetsnem herakhusah hamare 095 77 72 32 vetchum nayev uzmem shnorakautyun haytnel Viktoriya garezkutsyan srahin Svatchyan 50 kodorak 3 hassem gortsogh kapastatelu hamar aysteghal karogek zangareres 93 25 37 47 հարահոս համարով ես Տաթև Արաքելյանն եմ, շնորհակալ եմ ուշադրության համար, հանդիպելու ենք նաև մի շփոթ ծտեսություն։